Միացյալ Նահանգներից, Ռուսաստանից, Ֆրանսիայից ու Լիբանանից ժամանած 16 սփյուռքահայ ուսանողներ 6 շաբաթ Հայաստանում էին։ Հայկական բարեգործական ընդհանուր միության կազմակերպած Երևանյան ամառային մասնագիտական փորձառության ծրագրին էին մասնակցում։ Հայաստանում ծրագիրը 9 տարի է գործում։ Այս ընթացքում 200-ից ավելի երիտասարդներ են վերապատրաստվել։ Հայկական բարեգործական ընդհանուր միությունը ընդհանուր առմամբ նպատակ ունի դարբեր ծրագիրներու միջոցով գրծածուն չափ մեծ թիվով երիտասարդներ բերել Հայաստան եւ ծանոթացնել մայրհայրենիքի ամեն ինչին։ Նմանատիպ ծրագրեր միությունը այլ երկրներում էլ է անցկացնում, սակայն Հայաստանյանը առանձնահատուկ դեր ու նշանակություն ունի։ Մասնագիտական պրակտիկայից բացի սփյուռքահայ երիտասարդները այստեղ նաեւ իրենց արմատներին են մոտենում։ Երիտասարդները անհնար է, որ գաբը չստեղծեն մայրհայրենիքի հետ։ Այն գաբը, որ կստեղծվի, անհնար է, որ քակդվի։ Սփյուռքահայ երիտասարդները Հայաստանում 6 շաբաթ նաև հայոց լեզվի ու ազգային պարի դասընթացների են մասնակցել։ Նրանցից շատերը ամիս ու կես առաջ հայերեն խոսել չգիտեին։ Հիմա արդեն հեշտությամբ ձևակերպում են մտքերը, նույնիսկ գրում մայրենի լեզվով։ Սովորեցի ավելի շատ հայերեն ասել ինել, այսպես հնարավորությունը երբեք ուրիշտեղ չեմ կարողանում ստանալ, ու դրա նպատակով ես եկա այստեղ։ Այս տարվա ծրագիրը ևս մոտենում է ավարտին։ Մասնակից երիտասարդներն ու հյուրընկալած կազմակերպություններում նրանց անմիջական ղեկավարները հանդիպեցին մեկ հարկի տակ, ամփոփեցին նախորդ 6 շաբաթների աշխատանքը և հրաժեշտ տվեցին միմյանց։ Ընկերություններից մի քանիսը անակնկալներ էին պատրաստել իրենց պրակտիկանտների համար։ Հայկական բարեգործական ընդհանուր միությունը իր հերթին շնորհակալագրեր հանձնեց բոլոր հյուրընկալող ընկերություններին, ինչպես նաև հայկական վիրտուալ համալսարանին ու Նորքի հայորդաց տանը հայերեն լեզվի և հայկական պարերի դասընթացների անցկացման համար։ Հաջորդ տարի ՀԲ միության Երևանի ամառային փորձառության ծրագիրը կտոնի իր տասնամյակը, կրկին անգամ հայրենիք բերելով սփյուռքահայ երիտասարդների հերթական խումբը, որոնցից ոմանք հնարավոր է նաև համալրեն այն մասնակիցների թվին, ովքեր միության ծրագրերի շրջանակներում Հայաստան այցելելուց հետո որոշել ու վերահաստատվել են հայրենիքում։ Ազնիվ Կարապետյան, Արմաղարիբյան, Արտյոմ Պողոսյան, այսօր։